Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերում Facebook-յան ասուլիսն է, այսօր մեր հյուրն է արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանը, հարգելի օգտատերեր, շուրջ 80 հարց մեկ ժամվա ընթացքում, ես խմբավորել եմ հարցերն ըստ թեմաների եւ ներողություն եմ խնդրում բոլոր այն օգտատերերից, որոնց հարցերը հատարհատ չենք կարող կարդալ, բայց բարձրացված խնդիրն ըստ թեմաների անպայման կանրա կհնչեցնենք։ Բարև ձեզ, Տիկին Հովանիսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք առաջին հարցից, հաց բերողի մասին։ Արյուսակ Հայրապետյանը, Արմեն Արարատյանը, Արան Էրսիսյանը եւ այլոք հարցնում են, տեղյակ եք արդյոք, որ շուրջ 5 ամիս անազատության մեջ գտնվող հաց բերող մականունով հայտնի Արթուր Սարգսյանը բեղտերևի հիվանդություն ունի, նկարագրում են այն հոդերի քրոնիկական բորբոքային հիվանդությունը, որը աստիճանաբար բերում է ողնաշարի լրիվ անշարժացման։ Եվ ասում են, որ բեղտերևի հիվանդության լուրջ շրջանում մարդը չի կարող կրանալ, պարկել, նույնիսկ քայլելը դառնում է տանջալի։ Ըստ օգտատերերի, անհրաժեշտ բուժօգնություն դատապարտյալների հիվանդանոցում հնարավոր չէ ցուցաբերել, ընդգծում են կառավարության համապատասխան որոշման, ցանկում պատժի հետ անհամատեղելի հիվանդությունների շարքում նաև այս հիվանդությունը կա։ Չեք կարծում, որ նրա պատիժը պետք է փոխվի, ստորագրությամբ գոնե ազատ արձակվի, բժշկական լիարժեք հսկողությունը պետք ցուցաբերել եւ այլն։ Անհանգստացած են, դա նրա կյանքին կարող է վտանգ, այսինքն կարող է նրա կյանքին լուրջ վտանգ սպառնալ մինչև մահ։ Ես մի փոքր պարզաբանումներ եմ ցանկանում ներկայացնել այս հարցի հետ կապված, այն ինչպես ընթացել է այս հիվանդության ընդհանրապես հետ կապված բարձրաձայնման հետ կապված խնդիրը։ Նախ եւ առաջ սկսեմ նրանից, որ այս թվականի դեկտեմբերի 11-ին է Արթուր Սարգսյանը գանգատվել սրտխառնոցից եւ այնուհետեւ առողջական ուրեմն վիճակից ու որովայնի հատվածի ցավերից։ Դրա համար էլ տեղափոխվել է շտաբ Երևանի ուրեմն բժշկական կենտրոն, որտեղ ենթարկվել է անհրաժեշտ ախտորոշման, անհրաժեշտ ուսումնասիրությունների եւ նրան ցուցաբերվել է այն օգնությունը, որը այդ պահի դրությամբ անհրաժեշտ է եղել։ Պիտի ասեմ նաեւ, որ այն հիվանդությունները, որոնք նրա մոտ առկա են եղել մինչեւ նույնիսկ ուրեմն կալանքի տակ անցնելը, դրանք ուրեմն օրինակ եղել են C1C2 ողերի մասնահատումով, պրոտեզավորում եւ այլն այն հիվանդությունները, որոնք ինքը ունեցել է, այդ նոր հիվանդությունների մասին չենք խոսում, այլ այն հիվանդությունները, որոնք նրա մոտ եղել են, եւ այդ հիվանդությունների ընթացքում նա պարբերաբար ստացել է ֆիզիոթերապևտիկ բուժման կուրսեր, պարբերաբար ֆիզիոթերապևտիկ բուժման կուրս է անցել, եւ պիտի ասեմ նաեւ, որ այդ հերթական կուրսը ստանալու նպատակով է նա տեղափոխվել դատապարտյալների հիվանդ անոց, որտեղ ուզում եմ հավաստիացնել, որ այն բուժման կուրսը, որը միշտ նա անցել է եւ ենթարկվել է, դրա անհրաժեշտ պայմանները կան, ինչ վերաբերում է օգտատերերի բարձրացրած հարցին եւ նաեւ ձեր կողմից հնչեցված կոնկրետ այդ համատեքստում հարցադրման, ապա պիտի ասեմ, որ միայն այդ փուլում ընդամենը օրեր առաջ է ներկայացվել տեղեկանք իր կողմից 16 տարի առաջվա վաղեմության փաստաթուղթ իր տեղեկանքների հետ, իթիվս այլ տեղեկանքների ներկայացրել է դեռևս 16 տարի առաջվա հնության բարդերևս չօգտագործեմ փոքր եզրույթը, վաղեմության փաստաթուղթ, եւ դրա հետ կապված պիտի նշեմ, որ նաեւ կառավարության որոշման մեջ կոնկրետ հիվանդությունները, ոսկրային հիվանդությունները, ըստ էության զուգորդումներ պահանջում են պատժից ազատելու տեսանկյունից, պահանջում են զուգորդումներ, այսինքն պրոգրեսիվ ծանր ընթացք, ախտահարումներ ուրեմն ոսկրամկանային համակարգի եւ այլն ոչ միայն ինքնին, ոչ թե ինքնին հիվանդության առկայությունը, այլ այդ հիվանդությունը, որը ինքնին այդ պրոցեսներով է զուգորդվում։ Հիմա քանի որ տեղեկանքը ընդամենը մի քանի օր առաջ է ներկայացվել եւ ինչպես նշեցի 99 թվականի տեղեկանք է եղել, բնականաբար այդ ուղղությամբ անհրաժեշտ քայլեր, ախտորոշումներ կատարվեն, այսօր եթե հիշողությունս չի դավաճանում, նաեւ մարդու իրավունքների պաշտպաններ նշել, որ ունի բուժման կուրս անցնելու, եւ այդ բուժման կուրսը մենք ինչպես արդեն նշեցի դատապարտյալների հիվանդանոցում պատրաստ ենք եւ տեղափոխված են այնտեղ պատրաստ ենք տրամադրելու կոնկրետ այդ հիվանդության հետ կապված դրա ցուցիչ ուսումնասիրություններ, հետազոտություններ կատարվեն սահմանված կարգով ընթացք, ուրեմն նախ նշեմ, որ արդարադատության նախարարությունը չի անում դրա համար հատուկ հանձնաժողով է աշխատում, այդ որոշումը եւս նախարարը չի կայացնում, ça այդ պիտի ասեմ, եթե լինեն այն բոլոր պատշաճ պայմանները, որոնք նախատեսված են կառավարության որոշմամբ, ապա բնականաբար ընթացքը կապահովի այնպես ինչպես հարկն է։ Եթե ասում եք, որ մի քանի տարիների առաջվա վաղեմության փաստաթուղթը, առողջական փաստաթուղթը խնդրի վերաբերել, բայց բեղտերևի հիվանդությունը կարծես չի բուժվում, եթե տարիներ առաջ ունեցել է, հիմա էլ ունի։ Ես ոչ թե բուժելիության անդրադարձա, այո, դուք ուշադրություն չդարձրեցիք, ես ասացի, որ կառավարության որոշման մեջ խոսքը գնում է ծանր պրոգրեսիվ
տեսակին, այսինքն եթե խոսքը վերաբերում է նրա, որ օրինակ այդ հիվանդությունը, ես բժիշկ չեմ, ճիշտ չեմ համարում հիմա մեկնաբանել, բայց ուղղակի այն փաստերի համադրմամբ, որը բարդացման, օքեյ, այն փաստերի համադրմամբ, որ արկա է, այսինքն եթե 16 տարի առաջ դիցուկ օրինակ արկա է եղել, այսինքն ծանր պրոգրեսիվ շրջան չի անցել, որ եթե անձը պատշաճ կարողացել է, թեկուզ ողնաշարի անշարժացում չի արձանագրվել եւ այլն, այս տեսանկյունից էի հարցին անդրադառնում, նորից եմ ասում, ես չեմ ուզում հիմա բժշկական մեկնաբանություններ տալ, դա չափազանց ոչ կոմպետենտ եւ սխալ կլինի, բայց ուզեցի բացատրեմ այն ինչ կա, տեղեկանքը ներկայացված է, մենք էլ պատշաճ ուսումնասիրությունները կկատարենք, դրանից հետո ընթացքը տեսանելի կլինի։ Լավ, շնորհակալ եմ, այս թեմայով նաեւ Արմեն Արարատն է գրել, հարցնում է՝ դուք նախարար լինելուն զուգահեռ նաեւ ՀՀԿ անդամ եք, ավելին ՀՀԿ ԳՄ անդամ, հետեւաբար հարցը նաեւ որպես կուսակցականի է ուղղում, ինչ եք կարծում, ՀՀԿ ղեկավար մարմնում կա արդյոք այն գիտակցությունը, թե ինչքան քաղաքական հետևանքներ կարող է ունենալ նախընտրական շրջանում ազատամարտիկ Արթուր Սարգսյանի նույն հացբերողի առողջական կտրուկ վատթարացում առողջության։ Աստված մի արած է մահը անազատության մեջ, այն դեպքում, երբ նա ունի ձեզ լավ հայտնի մի շարք հիվանդություններ։ Ես ասացի, նախ եւ առաջ ուզում եմ ասեմ, որ ես այդտեղ ուղակի փող կապակցում կուսակցական լինելու կամ այդ նրա հետևանքների միջև անկեղծ ասած չեմ տեսնում, այսինքն անկախ նրանից կուսակցական եմ թե ոչ, անկախ նրանից ԳՄ անդամ եմ թե ոչ, անկախ նրանից ՀՀԿ խորհրդի անդամ եմ թե ոչ, առաջին հերթին, հա, ես պարտավոր եմ կատարել իմ պաշտոնական պարտականությունները, որոնց թվում չի դասվում ինչ որ մեկին հիվանդության բերումով ազատելը, բայց իմ պաշտոնական պարտականությունների մեջ եմ մտնում ներկայացված փաստաթղթերի հիման վրա որոշակի պրոցեսներ իրականացնելը, պարզելու համար արդյոք 825N որոշման հիվանդության ցանկը կա, այսինքն ցանկի մեջ արկա այդ բոլոր ծանր պրոգրեսիվ վիճակը կամ ոսկրամկանային, այսպես ասենք, ախտահարումները արկա են թե ոչ իրականում, այս հարցի կապակցությամբ թե քրեակատարողական վարչությունը մասնավորապես այստեղ իրավասու կոմպետենտ մարմինն է, որը պիտի դա իրականացնի, բնականաբար որևէ անձի հետ կապված հետևանքները այստեղ ես ոչ թե նախընտրական կամ հետընտրական կամ հենց ընտրական գործընթացի հետ կկապեի, այլ պարզապես իրականում խնդրի առկայության եւ այդ խնդրի լուծման հետ։ Մի խումբ օգտատերեր հարցրել են, թե ինչպես է գնահատում ՊՊՑ գնդի գրավման խորենացու ու սարի թաղի դեպքերը։ Այս թեմայով Անիկ Աղինյանը մասնավորապես գրել է, չնայած ձեր բազմաթիվ ելույթներում դուք կարծիք եք հայտնում, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան, բայց ես ու ինձ նման շատերն ասում է, համարում ենք, որ Շանթն ու իր ընկերները, Անդրեաս Ղուկասյանը, Ժիրայր Սեֆիլյանը, Կարո Եղնուկյանը, Արայիկ և Արարատ Խանդուանները, Գյուրեղյան եղբայրները, Վարուժան Ավետիսյանը և մոտ 70-ից ավելի քաղաքացիներ բանտերում են իրենց քաղաքական հայացքների համար։ Ամենազավիշ Ստալինը նշում է, որ ուրբաթորը դատախազի մեղադրական ճառն էր, Գևորգ Սաֆարյանի գործով 2.5 տարի տոնածառ դնելու համար։ Այս վճիռները անպայման կբողոքարկվեն և հարկատուների վրա տարիներ հետո ահռելի գումար կնստեն։ Ինչ եք մտածում այս հարցերի վերաբերյալ։ Նախ ուզում եմ ասել, որ ցանկացած օգտատեր չի սպասում իմ, այսպես ասենք, ինդուլգենցիային, որպեսզի կարծիք հայտնի այս կամ այն հարցի կամ այս կամ այն անձի կարգավիճակի վերաբերյալ, եւ ինչպես տեսնում եք, մի քանի անուններ, որ եւ նաեւ թիվ 70, որոնց մասին ես չգիտեմ ու նկատի ունի կամ ինչպիսի դրանք գործեր են, ընդհանուր առմամբ ընդհանրական գնահատականը հնչեցվում, դա յուրաքանչյուրի իրավունքն է։ Այն գնահատականը, որ ես երբևէ հնչեցրել եմ այդ հարցի կապակցությամբ, հիմնված է եղել Եվրոպայի խորհրդի կողմից այդ հասկացության չափանիշների հիման վրա, եւ այդ չափանիշների հիման վրա եմ ես հնչեցրել, ոչ թե ընդհանրական բնույթի գնահատական եմ տվել, որ իրավասությունը նաեւ ի պաշտոնը թերևս չունեի։ Ինչ վերաբերում է առհասարակ ես հնչեցրել եմ, այո, ես այդ գնահատականը հնչեցրել եմ, եւ այդ գնահատականը կոնկրետ դեպքի է վերաբերել, իսկ այստեղ չափազանց ընդհանրական են եւ չափազանց, ուրեմն, մեծ թվի մասին է խոսքը գնում, որի գործերը ես նախ անունները չգիտեմ, ոչ էլ գործերը գիտեմ, ինչպիսին են, որ կարողանամ նույնիսկ թեկուս գնահատական հնչեցնել, եւ դրա համար անհրաժեշտ է իրականում ուսումնասիրություն, երբ որևէ պաշտոնյայից նմանատիպ հարցի գնահատական ենք ակնկալում, պիտի նկատի ունենանք, որ գործի մանրամասները մեծ նշանակություն ունեն հենց այդ չափ
չափանիշների տեսանկյունից, այդ չափանիշների հիման վրա, այո, կամ ոչ ասելու տեսանկյունից։ Եվ իմ գնահատականը հիմնված է եղել բացառապես այդ չափանիշների վրա, եւ որևէ այլ գնահատական կամ տար իր մեջ չի պարունակել։ Սա առաջին դիտարկումը։ Երկրորդ դիտարկումը, որ կբողոքարկվեն թե չեն բողոքարկվի, այսինքն դա օկտատիրոջ կրկին պնդումն է, ես բացարձակապես այստեղ որևէ բան չունեմ ասելու, կբողոքարկվեն, լավ, չեն բողոքարկվի, էլի լավ, դա պրոցեսի մի մասն է։ Ինչպիսի ընթացք կունենա, դրանից որի հետ կապված ինչպիսի որոշումներ կկայացնեն թե ներպետական ազգանունները եւ թե միջազգային ազգանունները, ժամանակը պիտի ցույց տա։ Այս ուղղությամբ մենք բնականաբար քայլեր իրականացնում ենք այնտեղ, որտեղ կոնկրետ թեկուզ ես իրավասություն ունեմ, ի պաշտոնե կարող եմ դա անել։ Դրանք ընդհանցակարգային բնույթի խախտ, այսինքն քաղաքականության որոշման հետ կապված են առաջին հերթին եւ երկրորդ ընդհանցակարգային։ Եթե կան ինքս խախտումներ, որոնք կարող եմ արձանագրել, ես կարող եմ կարգապահական վարույթներ հարուցել։ Եթե խոսքը վերաբերում է իրավական տեսանկյունից լծակներին կամ իրավական տեսանկյունից այս կամ այն մեխանիզմը ամրագրելուն, կրկին այս փուլում, դատական օրենսգրքի մշակման փուլում կարող եմ նկատի ունենալ այդ ամենը, բայց նկատի ունեցեք, որ դոնացար դնելը կարող եք նկատի ունենալ, որ Գևորգ Սաֆարյանին 2-ից 5 տարի։ Անկեղծ ասած, ձևակերպմանը նախ առաջին հերթին չեմ կարող համաձայնվել, բնականաբար առարկա ինքնին այդպես չէ, հա, ձևակերպված։ Բայց թերևս այս փուլում ես ինձ իրավունք չեմ վերապահի գնահատողի դերում լինել։ Այս փուլում իրավունք չեմ վերապահի։ Կգա որոշակի ժամանակ, ես դրա իրավունքը կունենամ։ Այդ ժամանակ էլ իմ գնահատականները կհնչեցնեմ թե իրավական եւ թե որոշակի քայլերի տեսքով։ Լավ, իսկ մի քանի օկտատերեր էլ հարցեր էին գրել, շուրջ 10 հոգի, որքանով է օրինաչափ, որ ոստիկանին հարվածելու համար 3 տարվա ազատազրկման, իսկ տոնածառ դնելու համար 5 տարվա ազատազրկման է դատապարտվում քաղաքացին։ Արդյոք կարելի է արդարադատություն համարել, երբ մարդասպանության համար բանտում անցկացնում են 3.5 տարի, իսկ ոստիկանին հարվածելու համար 6 տարի։ Սրանք խմբավորված հարցեր էին եւ մի շուրջ 10 քաղաքացու հարցը։ Ես հասկանում եմ հարցի իրականում ենթատեքստը, բայց նորից եմ կրկնում, ես ոչ թե այսպես ասենք գնահատողական դատողությունների մակարդակում կարող եմ իմ եզրակացությունները հնչեցնել։ Նախ ինքնին թեկուզ նույն հարցի ձևակերպումների մեջ կան բազմաթիվ խնդրահարույց կետեր։ Դիցուք օրինակ քրեական օրենսգիրքը սպանության համար ամենացածր ուրեմն շեմը, որ նախատեսում է դատապարտելու, հա, ազատազրկման դատապարտելու, դա 8 տարին է։ Այն հոդվածը, ենթադրում եմ, այն հոդվածը ոստիկանին հարվածել նկատի ունեցվում է, եթե օկտատիրոջ կողմից այդ հոդվածը ենթադրաբար իշխանության ներկայացուցիչին դիմադրություն ցույց տալն է, որի առավելագույն ուրեմն, այսպես ասենք, պատժաչափը 5 տարին է, այսինքն ինքնին ձևակերպումները, որ արկա են 3.5 տարի, 6.5 տարի, ինքնին արդեն պնդումները ըստ էության չեն համապատասխանում օրենքի շրջանակներին, դրա համար թերևս բնականաբար նշանակություն ունի կոնկրետ գործով կոնկրետ հանգամանքների հաշվառումը, արդարադատություն իրականացնելիս, կամ եթե ես հիմա ուզում եք որակեմ դա արդարադատություն է թե ոչ, ընդհանրական նորից ձևակերպումներ երբևէ չեմ հնչեցնի, դա ճիշտ չէ ընդհանրապես, բայց կոնկրետ հարցի հետ կապված, ձևակերպման հետ կապված կարող եմ տեսնել հանգամանքներն ու ասել, օրինակ իմ կարծիքով այստեղ, այսպես ասենք, մկրատը ճիշտ է աշխատել թե ոչ։ Գևորգ Սաֆարյանի դեպքում ո՞նց է աշխատել։ Գևորգ Սաֆարյանի գործի հանգամանքներին դեռևս դատավճռին դեռևս ծանոթ չեմ, միայն պատժաչափին եմ ծանոթ, այս տեսանկյունից ճիշտ չի լինի հիմա այն կողմից ասել, թե ինչ հանգամանք է հաշվի առել դատարանը։ Ի վերջո կա դատավորի անկախություն, ու եթե հիմա արդարադատության նախարարը հնչեցնի գնահատական, սա նույնիսկ կարող է գնահատվել, որ միջամտություն դատական գործընթացին, իսկ ես մի անգամ չէ, որ ասել եմ, ձեր հարթակնել եմ ուզում օգտագործեմ, անկախ նրանից ինձ անարգանքի սյունին կգամեն թե ոչ ձեր օգտատերերը, անկախ նրանից դա դուր կգա թե ոչ ձեր օգտատերերին եւ ոչ միայն ձեր օգտատերերին, այլեւ այն մարդկանց, ովքեր ինձանից արդարադատություն են ակնկալում։ Ես որպես արդարադատության նախարար ցավոք սրտի կամ բարեբախտաբար, չգիտեմ, թող գնահատի յուրաքանչյուրը իր կարծիքին համահունչ չա, ես իրավասություն չունեմ որևէ ձևով միջամտելու դատական պրոցեսին։ Ինձ համար դա կհամարվի նույնքան հանցագործություն, որքան այն հանցագործությունները, որոնց մասին բարձրաձայնում ենք մենք հիմա, հա։ Արդարադատության նախարարը մի գործառույթ ունի ավարտված դատական ակտից հետո որոշում, այսինքն եզրակացությունը ստեյության ինքն իր համար կայացնել ու հարուցել կարգապահական վարույթ։ Միայն այն դեպքում, երբ որ պրոցեսն ավարտված է, պրոցեսի ընթացքում միջամտել, դա հանցագործություն է։ Գնահատական տալ անգամ։ Անգամ դա, որովհետև դա կարող է այս կամ այն ձևաչափում, նույնիսկ միջազգային ազգանունն է նշում, դիտվի միջամտություն։ Դա իմ կողմից պատասխանից խուսափել չի, դա իրականում այն է, ինչ մենք արել ենք տարբեր փոփոխությունների արդյունքում, լավ է թե վատ, յուրաքանչյուրը իրավասու է գնահատելու, բայց դա իմ իրավասություններն են։
Լավ, հիմա ապօրինի հարստացման եւ կոռուպցիայի թեմաներին մի խումբ օգտատերեր գրել են, ինչպես է պատրաստվում ապօրինի հարստացման դեղը ուղղված օրենքը կիրառել, երբ այս փոքր երկրում այսքան հարուստ պաշտոնյաներ կան, որոնց հարստությունն ըստ օգտատերերի կասկածելի ճանապարներով են կուտակվել. Ապօրինի հարստացման հետ կապված ինչպես ենք պատրաստվում պայքարել, շատ պատրաստվում ենք պայքարել մի քանի գործիքներով։ Ես առաջին անգամ չէ, որ թեկուզ հենց ձեր եթերում խոսում եմ այս մասին։ Նախ սկսենք նրանից, որ ապօրինի հարստացում եզրույթը թեև նաև ընդհանուր առմամբ ոչ իրավական հանրության շրջանում է բավականին տարածված, բայց ինքը ունի շատ կոնկրետ ձևակերպումներ եւ շատ կոնկրետ իրավական հետևանքներ։ Երբ շատերը խոսում են, որ այն մասին իրենց սուբյեկտիվ կարծիքով, թողենք մի կողմ ապացուցողական բազան կամ ապացուցված վիճակները, երբ մենք խոսում ենք իրականում ապօրինի հարստացման որպես իրավական երևույթի մասին, ապօրինի հարստացումը ըստ էության պիտի լինի քրեական օրենսգրքում նախատեսված, որ որևէ անձի մասին թեկուզ ենթադրությամբ խոսես։ Այսինքն կարելի է միշտ ասել այսօր, երբ որ այդ տերմինը շրջանառության մեջ է, մենք կարող ենք անընդհատ խոսել այն մասին, որ ապօրինի հարստացումը, այս մարդը ապօրինի հարստացած է, թե ոչ, ապօրինի հարստացումը քրեականացված է, այլևս եւ ինչու ոչ, ինչու պիտի պատասխանատվության ենթարկվեն, թե ոչ, բայց մենք այդ մասին կարող ենք խոսել առարկայական միայն այն դեպքում, երբ որ ապօրինի հարստացումը հիմա մեր քրեական օրենսգրքով է նախատեսված։ Մինչ այդ պահը մենք կարող ենք խոսել ուրիշ բանի մասին։ Ինչու չեն աշխատում, օրինակ, կամ տարբեր օգտատերերի կարծիքով կամ մարդկանց կարծիքով ոչ արդյունավետ են աշխատում այլ կոռուպցիոն հանցագործությունները, հա՞, ինչու պատշաճ ձևով չեն աշխատում կաշառք ստանալ, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասել, որ այս հանցագործությունների համար պատասխանատվությունը ոչ մեկ չի վերացրել, եւ նույն հետադարձ ուժի հետ կապված խնդիրը, երբ բարձրաձայնում են եւ այլ հարցեր, սկզբունքորեն պիտի նկատի ունենալ են հանգամանքը, որ մենք խոսում ենք բացառապես մեկ հոդվածի մասին, մեկ հոդված, որը քրեական օրենսգրքում նոր է ավելացվել, մնացած հարցերի հետ կապված որևէ մեկը չի վերացրել պատասխանատվությունը, իսկ թե ինչ միջոցներով ու ինչ մեխանիզմներով, միայն ապօրինի հարստացումը ինքնին բավարար չէ, ինստիտուցիոնալ տեսանկյունից կան մի շարք այլ գործիքներ, որոնք պիտի արվեն։ Օրինակ, ապօրինի հարստացման հետ միասին քվեարկվեց եւ ազգային ժողովում ընդունվեց նաեւ մի շատ կարեւոր օրինագիծ, որի նկատմամբ ուզում եմ ուշադրություն հրավիրել՝ կանխի գործառնությունների սահմանափակման օրենքը։ Մեր շատ համակարգացիներ, լրատվամիջոցներ, առհասարակ տիրախային խմբեր պարբերաբար բարձրաձայնում էին, որ պաշտոնատար անձանց հայտարարագիրը ուսումնասիրելիս մենք ականատես ենք լինում այնպիսի իրավիճակների, երբ միլիոնավոր գումարների, նվերների, փոխառությունների մասին է խոսքը գնում, եւ նախ առաջին հերթին մի հարց լրատվամիջոցների համար միշտ պարզ չէր, թե ով է տվյալ դեպքում նվեր տվողը կամ փոխատուն կամ փոխառուն տվյալ դեպքում, այսինքն փոխառուն, եթե պաշտոնատար անձներ որևէ մի կողմը երևում էր, մյուս կողմը չէր երևում, եւ որտեղից նրանց այդպիսի գումարներ կամ եւ այլն, այսպիսի հարցադրումներ էին բարձրացվում։ Այդպիսի հարցեր այստեղ էլ կային։ Ուրեմն ես կանխելով թերևս ձեր մի շարք օգտատերերի հարցադրումները, դրա համար ուզում եմ անդրադառնալ հարցին։ Ապօրինի հարստացումը դրա համար ինքնին միայնակ, այսպես ասենք, հա, ճակերտներու միայնակ ինքը չի կարող պատշաճ արդյունավետություն ապահովել, եթե չլինի էլի մի քանի գործիքներ։ Այս գործիքը անչափ կարևոր է եւ սերտորեն փոխկապակցված ապօրինի հարստացման հետ։ Օրինակ, եկեք ես ձեզ կոնկրետ օրինակի վրա բացատրեմ, թերևս շատ ավելի ցայտուն կլինի։ Երբ մենք խոսում ենք այն մասին, որ օրինակ այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, որ որևէ պաշտոնատար անձ ստացել է ինչ-որ մեկից 10 միլիոն գումար, իր պարտքը իրեն վերադարձրել, իր փոխառությունն իրեն վերադարձրել են, հարց կարող է ցակել ով է տվել առաջին, իրականում երկրորդ հարցը, որ պիտի ցակի, բայց իմ կարծիքով ամենակարևոր հարցը, կենտրոնական հարցը, կարող է ցակել հետևյալ հարցը. իսկ իրականում պաշտոնատար անձը պարտքով այդ անձին այդ գումարը տվել էր, թե ոչ, թե իր ապուրինի եկամուտն է լեգալացնում, ընդամենը ցույց է տալիս, որ տվել է, հիմա վերադարձն է ապահովում։ Եթե գումարենք նրա այն հանգամանքը, որ փոխառության համար չի պահանջվում ոչ գրանցում, ոչ նոտարական վավերացում, այլ պարզապես ես եւ դուք միասին կարող ենք հիմա մի հատ փաստաթուղթ ստորագրել, որ ես ձեզ գումար եմ տվել ու հիմա դուք ինձ վերադարձնում եք, սկզբունքորեն, եւ այս փաստաթուղթը հիմք է այդ փոխառության պայմանագրի համար, ստացվում է, որ որևէ
խնդիր իրավական տեսանկյունից չկա պաշտոնատարանձի համար, որևէ ենթադրյալ պաշտոնատարանձի համար, ենթադրյալ խախտումը լեգալացնելու համար, ենթադրյալ ապօրինի հարստացումը լեգալացնելու համար, ով կարող է իրեն ասել, որ այս փաստաթուղթը ճիշտ փաստաթուղթ չէ, գումարած դրան, երբ չկա նաև ապօրինի հարստացման հանցակազմը, որը այն իրավական հիմքն է, որով կարելի է գնալ պաշտոնատարանձին, ուղղակի հարցնել, մի րոպե կբացատրես, որտեղից այս տարբերությունը, այսօր նույնիսկ եթե կա այդպիսի տարբերություն, քրեական օրենսգրքում համապատասխան իրավական հիմքի բացակայությունը թույլ չի տա, որ իրավապահ մարմինը գնա եւ միջամտի, այո, եթե իրավապահ մարմինը չի ապացուցել այլ հանցակազմ, որ դա կաշարք է եղել, որ դա, չգիտեմ, իր ենթադրյալ ազդեցությունն է օգտագործել, որ դա փողերի լվացում է եղել, եթե չի կարողացել ապացուցել, չունի այդ հիմքերը, նշանակում է ամեն ինչ նորմալ է, ապօրինի հարստացման տեսանկյունից ինքը իրավունք չունի որևէ հարց տալու։ Հիմա կանխիկի սահմանափակման տեսանկյունից մենք ասել ենք, որ 2 միլիոն դրամից բարձր ցանկացած փոխառություն, որը հանձնվում է կամ որը ստացվում է, հա, նվեր, որը ստացվում է, ուրեմն գույքի օտարումից ստացված եկամուտներ, վարձակալությամբ տրված գույքից ստացված եկամուտներ եւ այլն, ամեն ինչ պիտի կատարվի անկանխիկ, իսկ սա նշանակում է բանկային փոխանցման եղանակով։ Եվ հետեւաբար, երբ որ մեկ օր մենք կհայտնաբերենք պաշտոնատար անձի դիցուկ, ասեմ, ուրեմն եկամուտների հայտարարագրում իրավիճակ, երբ նա ստացել է իրեն ենթադրյալ իր տված պարտքի վերադարձը, հա, նրան իրավունք ունեն հարց ուղղելու։ Ա որտեղի տվել էիր պարտքը, շատ լավ, ուր է դրա հիմքը, որ դու պաշտոնապես բանկային փոխանցման եղանակով ինչ որ մեկին փոխանցել ես այդ 5 միլիոնը, 7 միլիոնը, չգիտեմ, քանի միլիոնը, լավ, վերադարձրել է։ Հաջորդ հարցը, որ պիտի ուսումնասիրվի կամ ուսումնասիրության առարկա դառնա, ընդհանուր առմամբ հետևյալն է, որ վարույթի շրջանակներում կարող է քննարկման առարկա դառնալ, իսկ այն անձը, ուշադրություն դարձրեք, սա ամենակարևոր հարցերից մեկն է, իսկ այն անձը, ում տրվել էր այդ փոխառությունը, կամ ով վերադարձել է, կամ ով իրականում հենց սկզբից պարտքով փող է տալիս, հա, կամ նվեր է տալիս, նա ուներ այդ ֆինանսական հնարավորությունները, թե ոչ, թե չէ, բնականաբար կարելի է շատ հեշտ ինչ-որ մեկին գտնել եւ ասել, որ նա էր տվել, ուներ այդ ֆինանսական հնարավորությունները, թե ոչ, որտեղից, ինչու, հետո հաջորդ ռիսկային հարցը, որ պիտի ուսումնասիրության առարկա դառնա, հետեւյալն է, իսկ այդ նվերից կամ փոխառությունից առաջ կամ հետո պաշտոնատար անձի եւ այդ սուբյեկտի միջև որևէ առնչություն պաշտոնական դիրքի հետ կապված, լիազորությունների հետ կապված եղել է, թե չէ, օրինակ դրանից առաջ կամ հետո հոգուտ ենթադրյալ նվեր տվողի կամ պարտք տվողի ինչ-որ գործողություն կատարվել է, թե ոչ, այս բոլորը հարցեր են, որը այժմ մենք ստեղծել ենք իրավական հիմքը այդ պատասխանները ստանալու, երբ որ չունես այդ իրավական բազան, դժվար է ինչ-որ մեկին ասել, գիտես, դու պատշաճ չես կատարում քո պարտականությունները, իսկ ինչպես ես պայքարելու եւ այլն եւ այլն, գործիքներ, ես թվարկեցի ընդամենը 2-3, երբ որ այդ գործիքները լինեն, ցանկացած պաշտոնյայի հնարավոր է փաստորեն բացատրություն պահանջել, սկզբունքորեն, այո, սկզբունքորեն, այո, բացատրություն պահանջել, ուսումնասիրել, տեսնել, անկախ նրանից ով է պաշտոնյան, վստահաբար, այո, վստահաբար, այո, սա նույնիսկ այնպիսի հանցակազմն է ինքն իր բնույթով, որ եթե տարբեր երկրներում շատ ավելի կոշտ մոտեցումներ կան նույնիսկ այս հարցի հետ կապված, միայն ինքնին, տեսեք, տարբերությունը, ծախսերի եկամուտների տարբերությունը ինքնին բավարար է, որպեսզի գործ հարուցվի եւ սկսեն այդ պրոցեսը։ Հայաստանի Հանրապետության, ուրեմն, քանի որ ընդհանրապես այն երկրները, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, այն երկրները, որոնք առաջինն են քայլեր կատարում, եւ որտեղ եւ ամենակարևոր հակափաստարկներից մեկը այս սրա, որ կարող է դառնալ քաղաքական հետապնդումների գործիք եւ այլն, մենք ուղղակի գնացինք մի փոքր ավելի զգույշ այս քայլի տեսանկյունից, ասացինք, որ իրավապահ մարմին, դու աշխատանք ունես անելու, մի փոքր աշխատանք, դու պետք է ապացուցես այս փաստերը, կատարես քո գործը, քո ապացուցման բազան համարվի բավարար, ու հետո կարող ես ինքդ հարցեր ուղղել պաշտոնատար անձին։ Շնորհակալ եմ, ես ուսամ ես թեմայով ամեն ինչ պարզ է, այս թեմայով այլևս նոր հարցի չեն կանադառնա, հիմա անցնենք այլ հարցերի։ Միքայել Աբրահամ Մարկարյանը հարցնում է, ինչ մեխանիզմներով է առաջնորդվելու պաշտոնյայի կամ պաշտոն ստացած բիզնեսմենի ախորժակը, իրավական կատեգորիա չէ, բայց ինչևէ զսպելուղությամբ հենց այս հարցի պատասխան ներկարծեմ։ Կարլոս Նազարյան, ինչ է կարծում վերջի տարիներում մեր երկրում կոռուպցիան որքանով է սրվել, սոցիալական մեկուսացման ուղղությամբ ինչպիսի քայլեր են կատարվել մ
մեր երկրում։ Թերևս ես հարցին շատ երկար կարող եմ պատասխանել, բայց կարող եմ նաև հակիրճ լինել։ Իրականում կոռուպցիան, որպես այդպեսին, երբ մենք խոսում ենք այդ երևույթի մասին, ինքը ինչ-որ վերերկրային երևույթ չէ, էլի, ոչ շոշափելի, հա, հողեղեն բավականին նյութական ինքը երևույթ է, բայց միևնույն ժամանակ բազմաշերտ եւ բազմապիսի դրսևորումներով։ Եվ կարող եմ ասել, որ վերջին տարիներին բավականին քայլեր են կատարվել, եւ ոչ միայն ես ապուրինի հարստացման մասին չեմ խոսում, տարբեր այլ քայլեր, էլեկտրոնային հարթակների ստեղծում եւ այլն, որովհետեւ իրականում մենք կոռուպցիայի դեմ պայքարը այնպես չի էլի, որ կարելի է պայքարել դրա դեմ ու ինչ որ փուլում ասել, վերջ մենք էլ անելիք չունենք, չի կարելի բերել որևէ երկիր, որը այսօր այդ սանդղակից դուրս է եւ նրանք կարող են հերոսաբար արձանագրել, որ կոռուպցիայի դեմ պայքարում իրենք տարել են վճռական եւ այլևս անդառնալի եզրերը հաշվի առնել։ Այո, անդառնալի հաղթանակ, համեմատության եզրեր նույնիսկ հաշվի առնելով, քայլեր, որոնք կատարվում են այսօր եվրոպական շատ երկրներ, հատկապես արևելյան եվրոպայի երկրները համահունչ են այդ քայլերը կատարում։ Այսինքն մեր երկրում էլ, այլ երկրներում էլ, նույն ապօրինի հարստացումը այնպես չի, որ այսպես ասեմ 20 տարի, 15 տարի ինչ որտեղ քրեականացված էր, մենք այ հենց նոր մտածեցինք, որ կարելի է քրեականացնել։ Ինքը միշտ որոշակի ինկուբացիոն շրջան է ունենում, հասունանում է, ցավոք սրտի լավ երևույթներից ելնելով չի հասունանում, բայց հասունացման պահը բերում է երևույթի քրեականացման, որը իմ խորին համոզմամբ որպես հետևանկային հանցակազմ շղթայի բաղկացուցի, շղթայի փակող օղակն է։ Կոռուպցիոն հանցագործությունների սխեմայում ինքը փակող օղակն է, բայց ինքը կարիք ունի մի շարք ոչ քրեական գործիքների։ Մեկը արդեն ասացի, կանխի գործառություններ, եւս 3-4-ը նախատեսվում են առաջիկայում։ Շնորհակալ եմ Վահե Ափոյանը, Գրելետիկին Հովանեսյան, խնդրում եմ արձագանքեք եւ այս խնդրին լուծում տվեք։ Ներսես Պողոսյանը արդեն 8 ամիս է անհիմն պահվում է Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում, հացադուլի մեջ է եւ ունի առողջական խնդիրներ, այս դեպքին, այս խնդրին ծանոթ եք։ Անկեղծ ասած, կոնկրետ դեպքին ծանոթ չեմ, ես անպայման հաշվի առնելով այս եթերը եւ ընձեռած հնարավորությունը, անմիջապես եթերից հետո հանձնարարական կտամ պարզելու համար ինչն է խնդիրը, որոնք են պահման պայմանների հետ կապված խնդիրները։ Անչափահաս երեխաներ ունի եւ նրան ձերբակալել են տանն ապօրինի զենք զինամթերք պահելու մեղադրանքով։ Տեսեք, արդարադատության նախարարը իրականում կարող է անդրադառնալ, ես իմ իրավասության շրջանակներում անմիջապես կարձագանքեմ պահման պայմանների հետ կապված խնդրին, որը Սեֆիլյանի հետ համագործակցության արդյունքում ներողություն ապօրինի զենք զինամթերք պահելու նշանակություն ունի տվյալ դեպքում, թե ինչի ուրեմն համար կամ ում հետ համագործակցության արդյունքում կամ ինչու համար։ Խնդիրը այն է, որ ձեր իմ իրավասության առնչվող հատվածը, որ հացադուլի մեջ է եւ որոշակի խնդիրներ ու բողոքներ ունի, դրանք անդրադառնանք քրեական գործի հետ կապված, դրա հասցեատերը ես չեմ։ Քրեակատարողական հիմնարկների թեմայով Արման Թորոսյանը, Զարուհի Մուրադյանը գրում են մի քանի այցելություն եք ունեցել առ այսօր քրեակատարողական հիմնարկ, օրինակ Նուբարաշեն, քանի խոց եք մտել, զրուցել երկարատև ժամկետով դատապարտվածների հետ, հարցրել եք նրանց, թե ինչու են պարբերաբար հայտնվում կարցերում։ Ինչ եք կարծում, դուք տիրապետում եք ձեր ոլորտին։ Անկեղծ ասած, ես քրեակատարողական հիմնարկներ այն դեպքերում, երբ անհրաժեշտ համարում եմ, այցելում եմ, բայց այդ այցելությունների մասին ոչ դուք, ոչ էլ օգտատերերը որպես ընդհանուր կանոն չեն իմանում։ Չեն իմանում մի պարզ պատճառով, որովհետև դա իմ աշխատանքի մի բաղկացուցիչ մասն է, խնդրահարույց ոլորտներից մեկը, բայց բաղկացուցիչ մասը։ Եվ ես չեմ համարում, որ Եվ սխալ եմ համարում, եթե երբևէ նմանատիպ երանգավորում տրվել է որևէ պաշտոնատար անձի կողմից, որ քրեակատարողական հիմնարկ այցելելը կամ թեկուզ նույն ես ինքս էլ ծմահ դատապարտվածի հետ զրուցելը, դա ինչ որ հերոսական քայլ է, որը պետք է լուսաբանվի, ուղեկցվի տարատեսակ ուրեմն մեկնաբանություններով եւ հերոսական ջանքերով։ Ես առհասարակ կողմնակից եմ մի շատ կարևոր սկզբունքի, որքանով որ դա ինձ կհաջողվի իրականացնել այդ անչափ բարդ ոլորտում, հա, դու պիտի արձագանքես կամ պիտի լուր աշխատանքդ կատարես, փորձելով արդյունք արձանագրել, ոչ թե արդյունքի արձանագրման ուղված ինչ-որ գեղագիտական նկարագրություններով կամ նկարազարդումներով քայլեր կատարես։ Չեմ համարում, որ պիտի գնալ եւ դատապարտցալների ուրեմն կներեք ֆոնին նկարվել եւ արդյունքում ասել, որ ինչքան կարեւոր գործ արեցիր, որ գնացիր եւ այդ մարդկանց հետ զրուցեցիր։ Այո, զրուցել եմ, այո, գիտեմ ինչ խնդիրներ են իրենք հիմնականում բարձրացնում, հայտնվում, ուրեմն տեսեք, պատժախցում հայտնվելը տարբեր պատճառներով է լինում իրականում։ Եթե դուք մտածում եք, որ ես կարող եմ օրինակ իմանալ, թե 3800-ի
թիվը գերազանցող կալանավորված անձինք եւ դատա պարտալները ինչու են դրանցից յուրաքանչյուրը հայտնվում պատժախցում, ապա հավաստիացնում եմ ձեզ, այդ մասին չգիտի որևէ մեկը։ Եվ չի կարող իմանալ, որովհետեւ յուրաքանչյուր կոնկրետ դեպք հրեակատարողական հիմնարկի ղեկավարության եւ վարչակազմի շրջանակներում քննարկվում է։ Նախարարի հասնում են շատ հաճախ ավելի քիչ կամ էքստրաօրդինար դեպքերը, որոնց հետ կապված մենք ունենք լիազորություններ եւ իրականացնում ենք, ընդ ու ոչ որոշումներն ենք վերացնում եւ այլն եւ այլն։ Բայց դա ամենօրյա գործընթաց է։ Եվ եթե մեր օգտատերերը կամ դուք կամ այլ մեկը կարող է ֆիքսվել միայն քրեակատարողականի վրա, ես կարող եմ տասնյակ այլ օրինակներ վերել այլ ոլորտներից ու կառույցներից, որոնք ամեն օր լրելիային սովորական առօրյա օրնի բուն աշխատանքի պես կատարվում են։ Ոլորտն ինքնին չափազանց զգայուն է, ես դա բացարձակապես չեմ բացառում, բայց ասել, որ գիտեք, միայն նրա համար, որ հերոսաբար ինչ-որ քայլերս չեն լուսաբանվում, ոլորտի հետ կապված կամ տիրապետելու հետ կապված կարող է խնդիր, ուրեմն այդպիսի հարց առաջանալ, ես դրան ըմբռնումով եմ մոտենում։ Հիմա եթե հարցում են, տիրապետում եք ձեր ոլորտին, ես գիտեք, այդ հարցը շատ սուբյեկտիվ է, ես իմ գնահատականն ունեմ, բայց ես կորեկտ չեմ համարում ձեր օգտատիրոջ հարցինի պատասխան հնչեցնել իմ գնահատականը։ Ես ունեմ իմ գնահատականը, ես պատշաճ կատարում եմ իմ գործառույթները։ Իդեպ ես կարող եմ մի հարցել ուղղել։ Իսկ ինչու հարց չի առաջանում, երբևէ գնացել եք պետական ռեգիստր կամ հարկադիր կատարման ծառայություն եւ զրուցել եք այնտեղ այն քաղաքացիների հետ, ովքեր բողոքում են, որ իրենց հաշիվներին արգելանք կա։ Իդեպ ամենածանր խնդիրներից մեկը, որը կա։ Իսկ որովհետեւ խնդիրն այն է, որ ես բացարձակապես չունեմ, այսպես ասենք, արգելք կամ ներքին խնդիր որևէ տեղ այցելելու կամ պարզելու, բայց այդ նպատակը այցելության չպիտի լինի ինքնանպատակ, ինքնին միայն նրա համար, որ ինչ որ մեկը փիչ կա դնի, կոպիտ ասեմ, հա, եւ ֆիքսի որ գնաց, դա պիտի լինի նրա համար, որ խնդիր լուծվի։ Շնորհակալ եմ, Արսեն Շուռ Կարապետյանը գրել է հենց նոր ուղիղ եթերում, ինչն է պատճառը, որ ես ՀՀ քաղաքացիս ու հարկատուս ամեն անգամ վճարում եմ դատավորի մեղմ ասած ոչ պրոֆեսիոնալ աշխատանքի հետևանքով եվրոպական դատանի նշանակած ստուգանքները։ Մինչ այսօր լսել է պատասխաններ, բայց ավելի կոնկրետ ձեզանից է ուզում ուղիղ պատասխան լսել։ Եթե քաղաքացին ակնկալում է, որ պիտի ես ասեմ, որ այսուհետ մենք կանենք այնպիսի գործեր, որ եվրոպական դատարան չգնան կամ եվրոպական դատարան ի վնաս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ի վնաս Հայաստանի Հանրապետության չկայացնի վճիռներ, կամ որ ավելի շատ հետաքրքրող հատվածն է, կամ որ պետական բյուջեից այդ գումարները չվերցվեն, ես այդպիսի պատասխան կդժվարանամ տալ։ Ու կդժվարանամ տալ ոչ թե որովհետև ես չեմ պատկերացնում, թե ինչպես այդ խնդիրը կարելի է լուծել, բայց որովհետև իմ պատասխանը երևի պակաս պոպուլիստական է, պակաս ականջահաճո, որովհետև ես հարցին մոտենում եմ, որքան էլ որ ես քննադատության թիրախ դառնամ այդ հարցի հետ կապված, որքան էլ որ ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հարկատու ինքս համաձայն չլինեմ նրա հետ կամ այդ ինքնին ինստիտուտի հետ, որ հա պիտի պետական բյուջեն հատուցի, բայց իրավական տեսանկյունից կա հստակ միջազգային ստանդարտներ, փորձ եւ ուրեմն մոտեցումներ պիտի փորձարվի երկրում, եւ մենք հիմա փորձ ենք անում դա անել սահմանադրությունից հետո դատական օրենսգրքով սահմանելով, օրինակ ես ինձ համար համարելով կարեւոր մարտահրավեր եւ կարեւոր խնդիր, դատական օրենսգրքում փորձել սահմանել շատ կարեւոր սկզբունքային հարցեր, ովքեր կարող են լինել դատավոր, ինչ պայմաններով, ինչ չափանիշների բավարար են, ինչպես անել, որ նրանք իրականում լինեն անկախ, ընդ որում խոսքը վերաբերում է ոչ միայն արտաքին անկախությանը, որը օրինակ եւ շատ հաճախ արդարադատության նախարին ասում են միջամտեք, դա ուղղակիորեն արտաքին անկախությանն ուղված սպառնալիք է, հա, դատավորի, բայց նաեւ ավելի պրոբլեմատիկ ինձ համար ներքին անկախությունը դատավորների, ինչպես անել այդ ամեն ինչն ապահովել, որ որակյալ դատական ակտ ունենանք։ Հակառակ դեպքում որևէ մեկը ոչ մի եվրոպական երկրում ուսումնասիրեք եւ տեսնեք, չկա այնպիսի վիճակ, որ եվրոպական դատարանի որոշման համար դրվի դատավորի վրա, եթե դատավորի մեղքը ապացուցված է դատարանի դատավճիռով կապուցի, դա միանշանակ է, դա կա այսօր մեխանիզմը նախատեսված։ Շնորհակալ եմ փաստաբան Արաղ Արագյոզյանը, անդրադառնանք ԿԿՀ-ների թեմաների, թեմային ասում է քաղաքական քրեակատարողական հիմնարկներում տիրող իրավիճակին անդրադառնալով ընդգծել են Նուբարաշենի առաջին հարկի երրորդ խցում անզեն աչքով նկատել է հարյուրավոր խավարասերներ, որոնք մեծականակ խմբերով գտնվում էին եւ առաստաղի եւ պատերի եւ հացի տուփերի մեջ, հացի մեջից ոչիլներ են դուրս գալիս, այդ հարցը նրա
նրանք այդ հացը դասում են դեռ նրանք պիտի ուտեն։ Բացի այդ ըստ փաստաբանի, օդի խոնավությունը ակնհայտորեն բարձր է, օդափոխություն չի կատարվում, քանի որ պատուհանը բացելիս դրսից ջուր է լցվում։ Արդյոք քայլեր ձեռնարկել եք, որ այդ անձանց տեղափոխեն այլ խոց։ Սա ակնհայտ անմարդկային դաժան վերաբերմունք է, գրել է դա փաստեց նաև ՄԱԿ-ի խոշտանգումների կոմիտեն։ Ուրեմն նախ եւ առաջ պիտի մի կարևոր ընդհանուր փաստում եւ գուցե համաձայնություն ուրեմն հայտնեմ։ Առհասարակ մենք ունենք խորհրդային տարիներից դեռևս մնացած եւ քայքայված քրեակատարողական համակարգ, որի ուղղությամբ պետությունը քայլեր անում է եւ այդ քայլերի ամենավառ ապացույցը արմավիր քրեակատարողական հիմնարկներ, որը ուսուն օկտատերը գրել էր, որ արմավիրի կառուցումն էլ ԿԿՀ-ի կառուցումն է չմեղմեց իրավիճակը բավարարելու։ Գիտեք, ես չեմ կարող դրա հետ համաձայնել, որովհետեւ հակառակ պնդումները ոչ միայն ես եմ անում, այլ նաեւ մեր միջազգային գործընկերներն են անում, որ արմավիր քրեակատարողական հիմնարկը նկատելիորեն բարելավել է իրավիճակը, բայց ամբողջովին լուծել է խնդիրը, ոչ։ Ես չեմ կարող չհամաձայնվել, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկը ըստ էության բարոյապես ավելի ամենակայքայված հիմնարկների թվին է դասվում, բայց մենք ըստ էության պիտի հասկանանք, ինչ ճանապարհներով կարող ենք գնալ։ Պետությունը գնացել է եւ այնպես չի, որ ամբողջովին բացառում է նաեւ ապագայում նոր քրեակատարողական հիմնարկների կառուցումը, բայց նաեւ գործողների վերանորոգումը։ Կոնկրետ խցի հետ կապված ես կրկին հանձնարարական կտամ, որպեսզի պարզեն ուսումնասիրվի հարցը կոնկրետ իրավիճակի հետ կապված, բայց առհասարակ այդ քրեակատարողական հիմնարկի հետ կապված այդ խնդիրը կա եւ այնտեղ հատվածային փոքր լուծումներով հնարավոր չէ հարցը կարգավորել։ Դրա համար մենք ունենք նաև ներողություն, եմ խնդրում թույլ տվեք, այլ ընտրանկային մեխանիզմներ։ Քրեակատարողական հիմնարկներում այնպես չի, որ կարելի է, գիտեք, այսպես ուղղակի պակաս տպավորիչ է գուցե իմ պատասխանը, քան հնչեցված հարցը, բայց ես հրաշալի հասկանում եմ քայլերը, ինչ պետք է մենք անենք, բայց որոնց համար պահանջվում են հսկա եւ ժամանակ եւ ռեսուրսներ։ Եվ պատահական չէ, որ դրեցինք պրոբացիայի համակարգը, որը պիտի թույլ տա բեռնաթափել քրեակատարողական հիմնարկները։ Պատահական չէ, որ քիչ առաջ անդրադառնալով ձեր նախորդ օկտատերերից մեկի հարցադրմանը, խոսել եք երկարաժամկետ ազատազրկվածների հետ, կամ նույն ես ասացի, որ ծմահների հետ, այն խնդիրը, որ իրենք հիմնականում բարձրացնում են, որ եւ որը ես ահազանգում եմ նաեւ, այսինքն ոչ թե ահազանգում եմ, այլ ես գիտեմ այդ խնդիրը եւ դրա ուղղությամբ քայլեր ենք ձեռնարկում, պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտի պատշաճ կիրառությունն է, որովհետև այսօր կրկինը անկախ քրեակատարողական հիմնարկից, անկախ արդարադատության նախարարության իրավասությունից, այստեղ հարցեր կան, որ ուղղակիորեն ինձ չեն, իրականում իմ իրավասությունը չեն, բայց պայմանական վաղակետ ազատման ինստիտուտը, որ պատշաճ գործի, դրա համար մենք անհրաժեշտ ենք համարել, որ օրենսդրական հիմքերը փոխվեն, եւ այդ արդյունքում մենք կհանգեցնենք քրեակատարողական հիմնարկների բեռնաթափման, այլ ավելի շատ բեռնաթափման, քան արմավիրը մեզ օգնեց դա անել, ու արդյունքում կարողանանք մեծ հաշվով լուծել քրեակատարողական ոլորտում արմատացած նույն տասնամյակների ընթացքում արմատացած խնդիրները։ Հիմա ģեր ծանրաբեռնվածության անդրադառնալով կրկին Նուբարաշեն ԿԿՀ-ում օկտատերերը գրել են, գիտեք, որ խցերում կալանավորները հերթով են քնում, ժամերով են քնում, մեկը սեղանի տակ, մեկը վրա, գիտեք, այսինքն եթե նույնիսկ այս խնդիրների հետ կապված ես, այսպես ասենք, շատ կոշտ չէի արձագանքի կամ շատ կոշտ չէի հարցին առարկի, հիմա կարող եմ ասել առավելապես, որ այդ խնդիրները, երբ մի խցում ուրեմն ստանդարտները գերազանցող քանակությամբ դատապարտյալներ էին պահվել, նորից եմ ուզում ասել, այն պահից սկսած, երբ 2015-ի դեկտեմբերից շահագործման հանձնվեց արմավիրը եւ առաջի կամիսների ընթացքում սկսվեց տեղաբաշխման գործընթացը, նկատելի ձևով այս խնդիրը բարելավել է, զգալիորեն, շեշտակիորեն, բայց այնպես չի, որ չկան հերթով քնողներ։ Ես չեմ կարող ասել, ներողություն եմ խնդրում, բայց ես այստեղ պիտի խնդրեմ, որ եթե կա կոնկրետ դեպք, կոնկրետ խոց, կոնկրետ ինձ օրինակը հստակ մատնանշ, որովհետև Նուբարաշեն քրեակատարողականում էլ, արմավիր քրեակատարողականում էլ կան այնպիսի պայմաններ, որ թույլ կտան, որ հերթով քնելու կամ այլ խնդիրներ չառաջանան։ Դրա համար ես կխնդրեի պարզապես, որ եթե կա նմանատիպ իրավիճակ, կամ ձեր միջոցով կամ անմիջապես մեզ դիմելու միջոցով բարձրաձայնեն, որտեւ այդ խնդիրը եղել է, բայց չկա։ Հարց վերաբերում է փաստաբան Արաղ Արագյոզյանին, եթերի ընթացքում կամ հետո կարող եք կոնկրետ նշել, թե որ խցում են մարդիկ հերթով քնում սեղանի վրա ու սեղանի տակ։ Արման Սուլեյմանյանը գրում է, ոնց է ստացվում, որ բանտի պետի դեմ ոչ մեկ ոչ մի բան չի կարողանում անել։ Խոսքը գնում է Աբովյան ԿԿՀ-ի Մանուկ Հարությունյանի մասին, պետի, ու մուզես բողոքի երկրի նախագահից ոչ ոք ձեզ բոլորը անզոր են, կարող եք խոստովանել,
որ անձոր եք բանտային մաֆիայի դեմ։ Կներեք, բայց մի անգամից մի բան ասեմ, հա, ես Արման Սուլեյմանյանից այդ կոնկրետ քրեակատարողական հիմնարկի պետի մասով որևէ դիմում չունեմ։ Չեմ կարող ես խոստովանել մի բան, որի վերաբերյալ ոչ չէ բարձրացված, բայց ինչի հետ կապված։ Կարող եմ ես գոնե իմանալ, թե ինչի մասն է խոսքը։ Առաջին անգամ ձեր եթերում եմ լսում։ Եթե ես առաջին անգամ ձեր եթերում եմ լսում, որ առհասարակ այս քրեակատարողական հիմնարկի պետից կա որևէ բողոք, դեռ մի բան էլ փաստացի ստացվում է, որ եղել են բողոքներ, ձևակերպումն այնպիսին է, որի վերաբերյալ մենք անզոր ենք, բայց եթե դժվար չի գոնե իմանանք ինչ բողոքներ, որին լուծում չի տրվել, ինչու համար, որտեվ այնպես չի էլի, որ կարելի է խնդիրը բարձրաձայնել եւ այսպես ուղակի ասել, որ չլուծվեց կամ չգիտեմ։ Հարցին, որ խոստովանում եք, որ ընդհանուր առմամբ բանտային մաֆիայի դեմ անզոր եք։ Ոչ, բնականաբար հարցի ձևակերպումն ինքնին սխալ եմ համարում, հատկապես երբ մասնավոր դեպքի վրա եւ հատկապես երբ որ մենք կոնկրետ դրա հետ կապված չունենք որևէ բողոք։ Վարդգես Գասպարին էլ գրել է, որ նա բարձրաձայնում է խցի վարձավճար ասվածի մասին, ասում է, որ կա այսպիսի բան, ընդ որում նրա ըստ նրա այդ գները թանկացել են, եթե տարիներ առաջ ինգիս 10,000 դրամ էր, հիմա 50-ից 70,000 դրամ է։ Վարդգես Գասպարին ըստ էության հիմա հաղորդում է ներկայացնում հանցագործության մասին, ես առիթը կօգտագործեմ եւ Facebook-յան իր գրառումը, այս ուրեմն կուղարկեմ համապատասխան իրավապահ մարմիններ, բնականաբար անսալով նաև քաղաքացու ուրեմն պատրաստակամությանը համագործակցել եւ իր բոլոր տեղեկությունները ներկայացնել իրավապահ մարմիններին։ Այսքան հետամուտ կլինեք։ Բնականաբար ես դիմելու եմ իրավապահ մարմիններին, որպես ներկայացնելու եմ հանցագործությունը, որ քաղաքացին տվել, ինքն էլ պիտի հետևողական լինի եւս։ Հիմա ԶԼՄ-ների մասով Ստեփան Հասրատյանը գրում է, ինչի լրագրողներին թույլ չեք տալիս մտնել ԿԿՀ-ներ։ Կոնկրետ դեպք կա։ Մի քանի լրագրողներ ես հիշում եմ, որ դեռ անցած տարի Զարուհի Մեժլումյաններ հետքի ստորագրություններ, այսինքն համաձայնություններ էր ճշտում, թե ով է համաձայն գնալ քրեակատարական հիմնարկներ, ու կարծես այդ նամակը մերժվեց։ Ես գիտեմ, որ 2016 թվականի ընթացքում մենք ստացել ենք 54 դիմում լրագրողներից, որից 39 բավարարվել են, միայն 2 դեպք է մերժվել կոնկրետ անվտանգության նկատառումներից ելնելով, 8 դեպք տեղափոխվել է, հետաձգվել է հաջորդ տարվան, այսինքն լրագրողները 2017-ին իրենց նաև նախաձեռնությամբ կարող են հանգիստ իրենց այցելությունները իրականացնել, բակային այցելի մասին է խոսքը, տարբեր են անհատական եւ կան, եւ եթե հիշողությունը չի դավաճանում, 4 լրագրող, թե 2 կամ 4 լրագրող իրենք են հետ վերցրել իրենց դիմումը, բայց ճնշող մեծամասնությամբ վիճակագրությունը ցույց է տալիս եւ այդ ամբողջը ֆիքսված է, որ 39 դեպքը բավարարվել է, մնացած 8-ն ըստ էության չի մերժվել եւ բավարարվել է։ Ես հիշում եմ, որ անցած շաբաթ էր, թե վերջերս հենց հաց բերողին էին ուզում լրագրողները գնալու տեսնել ու հարցումներ էր արվում, ով է համաձայն, ով ոչ, դիմում ստացել եք։ Ես այս որպես արդարացան նախարար նկատի ունեմ քրեակատարողական բարձունը գուցե եւ արձագանքել է, այս մասով չեմ կարող հստակ տեղեկատվություն տալ, բայց խնդրի բարձրաձայնման տեսանկյունից անզամբ ինձ նամակ կարծես թե չի եղել։ Կարլոս Նազարյանը հարցնում է, ինչ եք հասկանում, երբ ասում եք մամուլի եւ խոսքի ազատություն, ինչ եք կարծում Հայաստանում, որքանով է մամուլը ազատ կարծիք հնչեցնելիս, այս համատեքստում ինչպես եք վերաբերում լրագրողների հանդեպ ոտնձգություններին, լրագրողների հանդեպ ոտնձգություններին, ես ավելացնեմ, ՊՊԾ գրավման օրերին, երբ լրագրողներն էին ձեզ լրագրողների հանդեպ ոտնձգություններին վերաբերում եմ բացասական, առհասարակ չեմ կարծում, որ ինչ-որ մեկը այստեղ ինչ-որ էքստրաօրդինար տեսակետ կհայտնի կամ ինչ-որ մեկը կգակասի, որ շատ նորմալ է վերաբերում ոտնձգություններին, այլ ես այս հարցում բացարձակապես օրիգինալ չեմ, եւ բնականաբար որևէ ձևով բռնությունը հարցի լուծման ուղի ճանապարհ չի կարող լինել, եւ պիտի ոտնձգությունը ցանկացած անձի նկատմամբ, մենք լրագրողներին ենք առանձնացնում որպես հատուկ իրենց առաքելությունը կատարողների, բայց ես առհասարակ համարում եմ, որ բռնությունը որևէ ձևով որևէ անձի նկատմամբ ենթակա է խստագույն դատապարտման։ Ինչ վերաբերում է խոսքի ազատությանը կամ մամուլի ազատությանը, շատ երկար կարելի է այս մասին դատողություններ անել։ Առհասարակ ես կարծում եմ, որ մամուլի կամ խոսքի ազատությունը, ընդհանրապես խոսքի ազատությունն ինքնին դա իրավունք է, դա պարտականություն է, մի առիթով նշել եմ, դա դաստիարակություն է, դա ներքին սահման է, դա չափ է, հա, եւ ներքին արգելակների առկայություն։ Յուրաքանչյուրը խոսքի ազատությունը շատ տարբեր իմ նշած չափանիշներին համահունչ է հասկանում, եւ խոսքի ազատությունը այն է, երբ դու կարողանում ես այս բոլոր չափանիշների համադրման պարտահայտես այն, ինչ դու ուզում ես, բայց դա նշանակում է նաև պատասխանատվություն, որովհետև երբեք որևէ մեկը չի վերացրել այն կանոնը, որ քո իրավունքն ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է իմ իրավունքը։
Լավ, հիմա մի շարք այլ հարցեր կան, Վերգինը Մխիթարյան, Սարգիս Հացմանյան դժգոհում են, որ իրենց ձեր անձնական էջին նամակ են գրել, բայց դեռ պատասխան չեն ստացել։ Ես կխնդրեի, որ այդուհանդերձ, եթե խնդիրը պաշտոնական մակարդակի խնդիր է, ուղարկեն պաշտոնապես, որովհետև բնականաբար անձնական էջին ես շատ հաճախ ուղակի չեմ հասցնում այդ նամակներին պատասխանել։ Երբ լինեք Մարինե Սանին է գրել, երբ լինեք արդեն նախկին նախարար, ինչով է ձեզ հիշելու ՀՀ քաղաքացին, բացի նրանից, որ առաջին կին արդարադատ դատության նախարարն էիք, պաշտոնավարման ձեր, պաշտոնավարման տարիներին ամենակարևոր ձեռքբերումը ու 10 բալանի համակարգով գնահատեք ձեզ որպես նախարար, վերջին հարցին կարծես արդեն հնչել է պատասխան, հիմա երբ վերջին հարցին որ հարցին ձեզ գնահատեք որպես նախարար։ Ես չեմ գնահատի ինձ որպես նախարար, դա ճիշտ չէ, որովհետև առհասարակ գնահատականները յուրաքանչյուրի մոտ սուբյեկտիվ են։ Շատերը կարող են հիմա գնահատել 0, մյուսները 10, մյուսները 7, 8 կամ չգիտեմ ինչ։ Ես ինձ չեմ գնահատի։ Ես կարող եմ ասել, որ այս պաշտոնում կամ անկախ նրանից ինչ պաշտոն կզբաղեցնեմ կամ կզբաղեցնեմ թե ոչ, ես իմ աշխատանքը կատարում եմ սիրով, կատարում եմ հավատով և կատարում եմ գիտակցումով, որ բազմաթիվ խնդիրներ կան, որոնց հետ ես դեռ պետք է, այսպես ասեմ, առերեսվեմ և լուծեմ քայլ առ քայլ, հեղափոխական հատկապես բարդ ոլորտներում լուծումներ ու դեղատոմսեր չկան։ Ինչով կհիշի քաղաքացին, տարբեր մարդիկ տարբեր կերպ կհիշեն։ Կարևոր օրինագծեր, որոնք ես այսօր էլ կարող եմ գնահատական տալ և ասել, որ իրականում հաջողված օրինագծեր եղել են, հաջողված քայլեր եղել են։ Բնականաբար կան կլինեն նաև բաց թողումներ, բայց յուրաքանչյուրը դա կգնահատի յուրովի, թերևս այդքան էլ ճիշտ չէ, որ ես դա գնահատեմ։ Լավ, մեկը գրել էր համաներման հետ կապված, ինչ եղավ այդ որոշումը։ Չեմ կարող ասել ինչ եղավ, որովհետև ես չեմ դրանով զբաղվում, դա իմ իրավասության տիրույթից դուրս է։ Հարցերը շատ են ու ժամանակը արդեն սպառվել է, որովհետև դուք կարծես ժամանակի սղություն ունեիք, հիմա բժշկի իրավունքի հետ կապված շատ փորձենք բլից հարցու պատասխանի անցնել, եթե դեմ չեք, Հայկ Մանասյանը գրում է, որքան գիտեմ ծառայության ժամանակ ոստիկանին հայհեղողական բռնություն գործադրողը ավելի խիստ է պատժում, քան սովորական քաղաքացու հանդեպ նույն ոտնձգություն անողը։ Ինչ եք մտածում, բժիշկն իր մասնագիտական պարտականությունը կատարելիս հայհոյողների ու բռնություն գործադրողներն առանձնահատուկ խստությամբ պատժվում են։ Առանձնահատուկ խստությամբ պատժվելու տեսանկյունից չեմ կարող ասել, որտեվ այսինքն ոչ թե չեմ կարող ասել, քրեական օրենսգրքում այդպիսի տարանջատում հատուկ անցկացված չէ, բայց բնականաբար առհասարակ նորից ասում, որպես պետական պաշտոնյա չէ, որպես պետական պաշտոնյա չեն, բայց կարծում եմ իրենց պարտականությունները կատարելիս թերևս քննարկման առարկա պետք է դարձվի և քրեական օրենսգրքի աշխատանքային խմբի, ես հիշեմ, որ այս հարցը քննարկման առարկա դարձնեն, արդյոք արժե հատուկ նախատեսելը, հատուկ կատեգորիա նախատեսելը կամ ավելի խիստ պատիժ նախատեսելը։ Իսկ ասում է արժե շտապօգնության բրիգադի հետ նաև դեպքի վայր ուղարկել ոստիկան, որպես չեմ կարծում, անկեղծ ասած չեմ կարծում, բայց վերջին դեպքերը ես հասկանում եմ, որ սա առավել արդիական է դառնում, այո, առավել արդիական է դառնում այդ համատեքստում, իրականում չափազանց բարդ է նույնիսկ գնահատական տալը, թե մարդկային տեսանկյունից, հա, իրականում բարոյական հարթության վրա բավականին բարդ խնդիր է, բայց իրավական տեսանկյունից չեմ կարծում իրականում, որ շտապօգնության հետ պիտի ոստիկան գնա, թեև ևս քննարկման առարկա կարող է դառնալ կախված այսպես ասենք արդիականության ու հրատապության աստիճանից։ Կարեն Սարգսյանը ասում է, ոստիկանություն քաղաքացի հարկադիր կապը բողոքարկում ավելի պարզ ու հասանելի ընթացակարգով ձևավորեք։ Մի շարք հարցեր կան, շուրջ 10-ը։ Դրանք վերաբերում են հատկապես ճանապարհային ոստիկանությանը, ԴՀԿ-ին, խախտումներին, շատ օգտատերեր օրինակ անհանգստացած են, ինչու են տեսախցիկներ տեղադրված հիմնականում այն վայրերում, որտեղ կան կարմիր գծեր, որտեղ չկան կոնկրետ օրինակներ են բերել, կարծում եմ ժամանակ կունենաք դրանք ուսումնասիրելու, չեմ կարող։ Ես իհարկե ուսումնասիրելու ժամանակ թերևս կունենամ, բայց իմ իրավասության շրջանակներում թերևս սա նաև ինչ որ առումով ավելի մասնագիտական ոստիկանության խնդիրն է, բայց պիտի ասեմ, որ նախազգուշացումների ինստիտուտի հետ կապված էի ուզում անդրադարձ կատարեի, որ մինչ օրս 96,000 նախազգուշացում է կիրառվել, մեկ տարի գրեթե, հիմնականը վերաբերում է գծանշումների խախտումներին, մոտ շուրջ 80%-ը վերաբերում է գծանշումների խախտումներին, մնացած հատվածը վերաբերում է ավելի շատ ուրեմն այդ կանգառելու եւ այլ խախտումներին, բայց այս ինստիտուտը իրականում մենք կարիք ունենք կատարելագործելու եւ պիտի ասեմ, որ այս ուղղությամբ աշխատանքներ տանում ենք, հատկապես վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում, իսկ ինչ վերաբերում է ԴՀԿ, ՉՕ, բանկ եւ այլն այս ծանուցումների ամբողջ մեխանիզմին, ընդհանրեն օրեր առաջ ես ասացի, որ ասում եմ, մեր ժամանակը ով պիտի փոխհատուցի, որ ծախսում ենք այս ուղղությամբ, եթե բարոյական վնասի հատուցման ինստիտուտը
որովհետև Հայաստանի Հանրապետությունում գործում է, մեխանիզմները ներդրված են եւ նախորդ տարի եւ այս տարի ընդունված են օրինագծեր այդ հարցի կապակցությամբ, այնպես որ այս հարցը կարող է դառնալ քննարկման առարկա եւ դատական ողոքարկման առարկա, եթե ցանկանում են քաղաքացիները, բայց գլոբալ առումով ցանոթությունների հետ կապված ես պիտի ասեմ, որ մենք շատ կարեւոր քայլ ենք կատարել, թե ԴԱՀԿ եւ թե ոստիկանության մասով մի անգամ արդեն բարձրաձայնել եմ ընդհանրեն հանրային ծառայությունների համարնիշով copii de asta sosavacan cartii, hai te vii masi, hamaro, în aravure, șatarac stanal canuțul meu, te vosti canuțul meu, te da, hai, vor pisi, continue, ce arăta, nu, mesi citesc, SMS ha urta gruțan micioțov, meng, ais masin, avea din mandra masan, ca ca ținerin, chiria zeking, vor de cum inci pes. Viscapes, harțel, șaten, hence, ais tema în uvo, în tanul arman patas, hanăți, harțel, ca naiv, nu inasara carneri, tema, vinciu, e te, hai, asta nu este druțiune, ci archelum, inciu, nerang ce în care o haza. Նույնա գրանցել իրենց ամուսնությունը, կար նաև հակառակորդ, թե ինչու նրանց դեմը չեք առնում։ Մասնավորապես ընդգծում են մամուլում վերջերս երկու նույնասեռական դիմել են նախարարություն ամուսնության փաստը գրանցելու համար։ Ուրեմն գործակալության պետի կողմից եւ ընդունելություն է կազմակերպվել եւ պատշաճ ու սպառիչ պատասխան է տրվել սահմանադրական իրավակարգավորման շրջանակներում, այնպես որ այս հարցով շատ բան չունեմ ավելացնել։ Շնորհակալ եմ, ժամանակը սպառվեց, շնորհակալ եմ հարցերին պատասխանելու համար, թեպետ, քանի որ մենք շուրջ 80 հարց ունենք եւ առնվազն 20-30 հարց այդպես էլ մնացին անպատասխան։ Հարգելի օգտատերեր, ես խոստանում եմ, այո, նախարարը խոստացա, որ մեկ այլ առիթով այդ հարցերին կանրադառնա։ Խոսքը վերաբերում էր մասնավորապես ճանապարհային ոստիկանության, կարմիր գծերի, ԴԱՀԿ, այս թեմաներով կարծես առիթ կլինի դեռ ձեզ հետ խոսելու։ Մանրամասն նաև կոնկրետ դեպքեր են ներկայացված։ Այս դեպքերը իհարկե ես կտամ, որ կդարձնեն ուսումնասիրության առարկա եւ այն շրջանակներում, որ մենք անդրադառնալու ենք ցանուցումների մեխանիզմին, այս հարցերի հետ կապված են նաեւ կփորձեն քաղաքացիներին սպառիչ պատասխաններ տալ, որպեսզի այնպես լինի, որ իրենք հարցը իրենց մոտ սպառվի։ Հա, այնպես որ այնպես չի, որ հարցը գրվեց ու պատասխան չեղավ։ Շնորհակալ եմ հարցումը վարեց Նարեն Եղալեչյանը, կհանդիպենք մյուս 3 շաբթի, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Ոչ, թերևս այսքանը։ Հաջողություն։